միջոցին ֆակտորին կարծեմ, այո։ Եվ ասել եմ, որ փաստաթղթերի կորուստը հատուկ ծառայություններից դա շատ արտարոց դեպք է, եղել է նաև այդպիսի դեպք 90-ական թվականներին, երբ որ էլի իշխանապողություն տեղի ունեցավ, Ղարաբաղ կոմիտեն եկավ իշխանության, այնտեղ նախկին ԿԳԲ-ի կառույցներից անհետացել էին գործակալական գործերը, եւ ասեմ ձեզ, որ դա ով որ այդպիսի բան նախաձեռնել է, դա անհետևանք չի մնալու, ուրեմն կհայտնաբերվեն թե իրականացնողները, թե եթե հնարավորություն կա, նաև այդ փաստաթղթերի վերականգնման գործընթաց կգնա, իսկ ինչի հետ առնչություն կունենա, կարող է մարտի 1-ի հետ, կարող է այլ բաների, բայց որ դրանք, եթե անհետացել են, նշանակում է մարդիկ կան, որոնք լուրջ անհանգստացել են ինչ-որ փաստաթղթերի գոյությամբ, իսկ դա նշանակում է, վերջում ենք գիտենք, որ նաև շատ բաներ կեղծվել են և նաև անվտանգության ծառայություններն են մասնակից եղել այդպիսի կեղծիքների կազմակերպման, այստեղ մարտի 1-ի գործով, որովհետև ներքին գործերի նախարարությունը ազգային անվտանգության գործակալական հաղորդագրությունների հիման վրա էր մարտի 1-ին պլանավորել առավոտյան գործողությունները, խոսքը ցուցարարների մոտ զենք զինամթերք ունենալու փաստներ, որը հետագայում փորձեցին նույն փաստավակ խմբից հեռու պահել, երբ որ մենք ուզեցինք այդ փաստաթղթերին ծանոթանալ։ Գուցե այդպիսի հաղորդագրություններ են ոչնչացվել, գուցե այլ ավելի կարևոր փաստաթղթեր են, բայց որ դրանց նկատմամբ սկսած ծառայական քննություններից վերջացրած քրեական գործով, եթե դրան հրաժեշտություն լինի, գործողություններ կլինեն և դա միտված կլինի բացահայտմանը և դա արդյունք կունենա, կասկած չունեմ։